Նահանգում նորից շարունակում է եզդիների ցեղասպանությունը, նորից եզդիներին սպանում են, նորից բռնությամբ վերաբնակեցնում են եւ որպեսզի ոչնչացնեն մեր ազգը։ Նպատակը դա է՝ ոչնչացնել եզդի ժողովրդին եւ իրենց արմատախիլ անել իրենց բնորանից շանգալուց։ Եզդիները այդ բնորանում ապրել են 6000 տարուց ավելի եւ այդ շանգալում եզդիները ոչ եկվոր են, ոչ էլ անցվոր։ Դա մեր բնորանն է, մեր տունն է, մեր հայրենիքն է եւ անկախ բոլոր զավթիչների, քշնամիների ցանկություններից եզդի ժողովուրդը ապրել է այդ հողի վրա, եզդի ժողովուրդը արարել է այդ հողի վրա, եզդի ժողովուրդը կապրի այդ հողի վրա, որովհետև Փառք Աստծո արդեն մեր եզդիական ռազմական ջոկատները սկսել են դիմադրել իսլամական պետություն կոչեցյալ հրեշների դեմ, այլևս նրանք չեն կարող եզդիական գյուղեր գրավել ու թալանել, բայց դժբախտաբար այսօրվա դրությամբ նրանց գերության մեջ է գտնվում շուրջ 5-6000 եզդիներ, 5-6000 եզդի, հիմնականում կանայք եւ աղջիկներ։ Եվ վերջին 10 օրվա ընթացքում եզդիները հիմնականում պահվում են Մոսուլ քաղաքի մոտերքում գտնվող ճամբարում, Աֆրան քաղաքի մոտ գտնվող ճամբարում եւ Ռաքա քաղաքի մոտ գտնվող ճամբարում։ Այս երեք քաղաքների մոտերքում գտնվող ճամբարներում հիմնականում մեր կանայք պահվում են ստրկության մեջ։ Եվ դուք բոլորդ էլ քաջ գիտեք, որ իսլամական պետության հրեշները իրենց ոչրագործությունը իրենք են նկարում եւ մցնում համացանց։ Եվ ստեղ դժբախտաբար սարսափելին այն է, որ գերության մեջ գտնվող մեր աղջիկներն ու կանայք սկսել են փախնել։ Մի մասին էլ գնում են մեր եզդիները, քրդերներն օգնում այդ հարցում, եւ դրանից հետո այս իսլամական պետության հրեշները հայտնեցին, որ ձեր եզդիները փախնում են իրենց ազգակիցներին, որոնք գտնվում են իրենց գերության մեջ 500-600 հոգի, 14 տարեկանից բարձր առանձնացրեցին եւ նրանց սպառվում են մահապատժով։ Համացանցում եղան տարբեր թվեր 200, 300, նույնիսկ 500, բայց դա չի համապատասխանում իրականությանը, ես ձեզ հավաստի տվյալներ ունեմ ասելու, ընդամենը սպանել են 47 եզդիներ, 47 հոգու։ Իսկ մնացածը գտնվում է գերության մեջ, արդեն կարելի ասել կրկնակի գերության մեջ, որտեղ նրանց առանձնացրել են եւ չի բացառվում, որ կարող այսօր կամ վաղը կամ 10 օր հետո նրանց սպանեն։ Դրա համար ես ճիշտ ասած հայտարարությամբ դիմեցի միջազգային կազմակերպություններին, Հայաստանի Հանրապետությունում գտնվող դեսպանատներին, երեք էլ ինձ ընդունեց Եվրոմիության պատվիրակության ղեկավար դեսպան Տրայան Հրիստյան, որի մասին ինֆորմացիա կա Քուրդիստան.ru-ում, եւ ես նրան խնդրեցի, որպեսզի Եվրոպան օգնի եզդիների ցեղասպանությունը դադարեցնելու համար։